Ես նայեցի Սևանի մասով ցուցանիշները, տնկիներ եւ այլն։ Ընդհանուր առմամբ մենք ռազմավարություն ունենք որպես ծախս։ Մենք ուզում ենք Սևանի մակարդակ աշնաբաս բարձրացնենք, ուզում ենք պահենք նույնը, որտեղ բարձրացումն էլ ծախսերա բերելու, ուզում ենք իջացնենք։ Որնա ձեր ռազմավարությունը, որտեղ ես այդ ձեր ռազմավարությունը պիտի ձեր ծախսերը միտված լինեն կոնկրետ արդյունքի ստեղծմանը։ Նաեւ ես շատ կուզենամ, որ դուք որպես արդյունքային ցուցանիշ ասեք, ամեն տարի մենք, չգիտեմ, 10%-ով, 1 մմ-ով, 1 սանտիմետրով, բայց մենք միջոցառումներ ենք իրականացնելու, որը նպաստի Սևանի բարձրացմանը, կախված բնապահպանական որոշակի զարգացումից, հա, որտեղ ակնհայտ է, որ նաև եթե ջրաբեր տարի է, դա ավելի է մեծացնում իր հնարավորությունները եւ հակառակ, այսինքն այդ բանաձևի մեջ ձեր մոտեցումը ռազմավարությունը ո՞րն է։ Ըստ էության, եթե ընդհանրացնենք ամբողջ գործողությունների շրջանակը Սևանի հետ կապված, դա միտված է մակարդակի բարձրացմանը եւ կեղտաջրերի եւ օրգանական նյութերի ներհոսքի նվազեցմանը եւ ամբողջ ռազմավարությունը այս ուղղությամբ է, քանի որ այդ երկու գործողությունն են, որ պետք է բերեն Սևանի ջրի մակարդակի որակի բարձրացմանը։ Կա ծրագիր, կա հաստատված Սևանի մասին օրենք, որով մինչև 2030 թվականը նախատեսվում է, որ Սևանա լճի մակարդակը պետք է բարձրանա մինչև 1903.5 մետր, որպիսի ապահովի հավասարակշռությունը եւ անդառնալի կորուստներ չլինեն։ Բայց այդ հաշվարկներ, երբ որ իրականացվել են այլ ելակետային պայմանների ժամանակահատվածում, այսինքն եւ կեղտաջրերի ներոսկն է ավելի քիչ եղել եւ կլիմայական փոփոխությունները այսքան ավելի խոցելի չեն եղել, ամբողջ պատկերը եթե ներկայացնենք, դա իմ նշածն է կեղտաջրերի մուտքի նվազեցում, օրգանական նյութերի նվազեցում եւ մակարդակի բարձրացում, եւ դրան է միտված նաեւ մի շարք այլ գործողություններ, օրինակ այս տարի բոլորը տականատես եղել, որ Սևանի ջրառը նույնիսկ ավելի պակաս էր, քան հայտով ներկայացված ջրառներ, մակարդակը ավելի բարձր է, քան անցյալ տարի այսօրը, եւ մենք Սևանի որակի հետ կապված նորմեր ենք հենց հիմա մշակում ԵՄ-ի ջրային նախաձեռնություն պլյուսի հետ, ավելի, այսպես ասած, ինդիկատորները ճիշտ տեղադրելու պարագայում նաև էցեֆը ներկայացնել։ Պարոն Գրիգորյան, համաձայնեմ, հարց այն է, որ 2021-ին իսկ ինչ արնելու, որ հիմա 5 սանտիմետրով ավել, այսինքն այդ մենք հենց այդ ենք ուզում ներկայացնել վեկտորը։ Հենց խոսք այդ մասին է, որ նաև ժամանակա այդ ցուցանիշները ներառելու, պարոն Գրիգորյան, հատկապես եթե դրանք կան եւ դրա կարիքն էլ ակնհայտորեն կա ու պետք է։ Մի հարձաբանում եմ ուղղակի ուզում անել, Սևանա լճում ջրի մակարդակը ավելանում, մուտք լինող ջրերը, դա տեղումներն են Արփա Սևան եւ Գետային հոսք, այդ երեք տասնյակ, որևէ այլ տարբերակ չկա։ Հիմա օրինակ այս տարի առաջի կեսում տեղումները մոտ 40 միլիոնով պակաս էին, գոլորշիացումը 100 միլիոնով ավել, իսկ 140 միլիոն պակաս ներհոսք էր եղել Սևանալի։